Ընտանիքի կանանց երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի կողմից հաշվետու ժամանակահատվածում ուսումնասիրվել են թվով 840 կյանքի դժվարին իրավիճակում գտնվող երեխաներ։ Կատարվել է նրանց կարիքների գնահատում, ուսումնասիրման ու գնահատման արդյունքների հիման վրա մշակվել են նաև կյանքի դժվարին իրավիճակում գտնվող երեխաների սոցիալ-հոգեբանական վերականգնման անհատական ծրագրեր և ապահովել դրանց իրականացումը համապատասխան հաստատություններում։ 2016 թվականին 23 երեխա տեղափոխվել է Մանկատու, նրանցից առանց ծնողական խնամքի մնացած և կյանքին ու առողջության համար բարենպաստ պայմաններում գտնվող 22 երեխա։ Մեկ երեխայի դրվել է եզրակացում մասնագիտացված Մանկատուն տեղափոխելու համար, 23 երեխա դուրս է գրվել Մանկատունից և 01/01/2017 թվականի դրությամբ Մանկատանը բնակվում է 64 երեխա։ Վանաձորի երեխաների խնամքի և պաշտպանության թիմ 1 գիշերօթիկ հաստատություն են ընդունվել 24 երեխա։ Վանաձորի երեխաների խնամքի և պաշտպանության թիմ 1 գիշերօթիկ հաստատությունից դուրս է գրվել 23 երեխա և 01/01/2017 թվականի դրությամբ կենտրոնում խնամվում է 105 երեխա։ Ոստիկանության համապատասխան ծառայությունների և խնամատարության ու հոգաբարձության հանձնաժողովների հետ համատեղ քննարկվել են Մուրացիկ թափառաշրջիկ իրավախաղ ցանցագործություն կատարած անչափահասների խնդիրները։ Անհրաժեշտության դեպքում արվել են ուղղորդումներ, համապատասխան հաստատություններ, կանխարգելման աշխատանքներին իրականացվել իրենց երեխաների վրա բացասական ներգործություն ունեցող հակասոցիալական վարքագիծ դրսևորող ծնողների հետ։ Իրականացվել է հանրակրթությունից դուրս մնացած, այդ թվում կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների կրթական իրավունքի պաշտպանությունը, նրանց ներգրավելով հանրակրթական ուսումնական հաստատություններում։ Ընդհանուր հաշվառման մեջ է գտնվում 22 երեխա։ Այդ կապված հատուկ դեպքերի ուսումնասիրման և երեխայի ամփոփ պաշտպանության շարքի պաշտպանության ապահովման բնագավառում կատարվել են հետևյալ աշխատանքները. Եղել են երեխաների կյանքի և առողջության դժվարացող միած իրավունքի և շարքերի կոտնահարման հատուկ դեպքեր, որոնց բաժնի աշխատակիցներն արագ արձագանքել են վերականգնելով երեխայի իրավունքները։ Այն դեպքերն են, որոնց արագ արձագանքումը ոչ թե հաստատ խթային կամ չգիտեն, այլ ուղղակի անմիջական մեր մասնագետների ներկայացումով է լինում։ Առավել ևս դիտակ այս տարի մենք ունեցել ենք որոշակի նման խնդիրներ, որոնք անմիջապես պետք է տեղում արձագանքեն։ Ընդհանուր նեարական դպրոցներում սովորում է 666 երեխա, ընդհանուր հատուկ դպրոցներում 116, առանձնահատուկ պայմանների կարիք ունեցողը 782 երեխա, տնային ուսուցում է կազմակերպվում 27 երեխայի համար։ Բաժինը սերտ համագործակցել է հասարակական կազմակերպությունների և միջազգային կառույցների հետ։ Բեռնաթափման ծրագրի շրջանակներում էլ ընտանիքի վերադարձել Վանաձորի Մանկատան 6, Վանաձորի երեխաների խնամքի և պաշտպանության թիվ 1 հաստատության 4, Վանաձորի Մտավոր թերզարգացում ունեցող երեխաների թիվ 1 հատուկ Օժանդակ դպրոցի 1 և Սպիտակի թերզարգացում ունեցող երեխաների թիվ 1 հատուկ Օժանդակ դպրոցի 8 երեխա։ Բաժնում կատարվել է մոտ 840 քաղաքացու ընդունելություն, որի ընթացքում տրվել են համապատասխան ցուցումներ և խորհրդատվություններ տարբեր հարցերի շուրջ։ Բաժնի պետն անդրադարձավ նաև կանանց և տղամարդկանց իրավահավասարության ուղղված աշխատանքների իրականացմանը, խոսելով 2017 թվականների անելիքներից, նա նշեց, որ բաժինը նախատեսում է ձևավորել բաժնի աշխատակիցներից, հասարակական կազմակերպություններից, ոստիկանությունից և հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչներից կազմված մասնագիտական խումբ, որը պարբերաբար հանդիպումներ կունենա Բուհերում, ավագ դպրոցի ընտանիքի վերաբերյալ բարոյախորհրդական զրույցներ անցկացնելու նպատակով։ Նա նշեց, որ ընթացիկ տարում բաժնին պատասխանատու աշխատանք է սպասվում նաև երեխաների խնամք իրականացնող հաստատությունների վերակազմակերպման գործընթացը ճիշտ կազմակերպելու նպատակով։ Մարզվետը շնորհակալություն հայտնեց հաշվետու տարում իրականացված աշխատանքների համար ու նշեց, որ բաժին իր գործելավոճով ու աշխատանքի նկատմամբ պատասխանատվությամբ էականորեն առանձնանում է։ Դա է պատճառը, որ հանրապետությունում իրականացվող պիլոտային ծրագրերի մեծ մասն իրականացվում է հենց Լոռու մարզում։ Արթուր Նալբանդյան հանձնարարեց 2017-ին առավել լուրջ ուշադրություն դարձնել համայնքների խնամատարության ու հոգաբարձության հանձնաժողովների գործունեությանը։ Կարևորը, որ նաև փորձեք խորհրդատվական և մեթոդական ուղղություններ ցույց տալ հանձնաժողովի ձևավորման կարգում մնացած աշխատանքների մասին։ Հանձնաժողովների աշխատանքը մեզ համար չափազանց կարևոր է, և եթե մենք ունենք համայնք, որտեղ հանձնաժողովները լիարժեք գործում են մեր համագործակցության շրջանակներում, որևէ խնդիր չունենա աշխատանքի արդյունավետությունը ամենաբարձր մակարդակի վրա։ Եվ եթե տեսնում ենք, որ դրան հակառակ ունենք համայնքներ, որտեղ խնամակալության հակառակության հանձնաժողովները ընդհանրապես չեն գործում կամ ձևական բնույթում, այս առումով այդ համայնքներում նմանատիպ խնդիրը ավելանում է։ Նակայություն հայտնեց նաև հասարակական միջազգային կազմակերպություններին, շահագրգիռ այլ կառույցներին, բաժնի հետ ակտիվորեն համագործակցելու համար։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։